Արդյո՞ք Սարգելյանը ցներ շարունակում է թեման Արմեն Մելիքյանի հետ, որը կիսատ մնաց կամ կարելի ասել միտքը կիսատ մնաց, որը թեման շատ ընդարձակ էր։ Այս թեման, քանի որ Արմեն Մելիքյանը բացակայում է քաղաքից 10 օր երևի, որոշեցի միայնակ անցկացնել եւ գնալ պատվիրանների այն մասերով, որը պայմանավորում է տղայի աղջկա, կնոջ ամուսնու, ընկերուհու, ընկերոջ, զուգ ընկերների, այսպես ասած, մի անհայտ արտահայտություն ասա, որոնք զուգվել, զարդարվել են եւ ընկերություն են անում կամ զուգավորվում են ժամանակ առ ժամանակ, փոխելով իրենց զուգ ընկերներին, եւ այստեղ այս միտումը կար, որ զուգ ընկերներին էր վերաբերվում սա, թե երբ պետք է փոխել զուգ ընկերոջը, որպեսզի ժամանակ չկորցնի իզուր տեղը, երբ որ արդեն զուգ ընկերը արդեն իրանից հեռացել է եւ նախանշաններ է ցույց տալիս, ոչի կարելի այդպես անորոշ վիճակում մնալ։ Այդպես էր գրված այս 10 պատվիրանների մտայնությունը, որը մեզ ասում էր 10 պատվիրան ուղեցույց ջահել կյանքն անիմաստ վատնող, ազատ սեքս գտնող ու կորցնող, ընտանիք չկազմող, օրեցօր քայքայվող հայ մոլորյալի։ Այսպես էր ընդհանուր վերնագիրը, որ լույս աշխարհում հրատարակվել էր։ Մենք մի հաղորդում արեցինք Միքայել Մելիքյանի հետ եւ դա շատ հուզեց հանրությանը, եւ ես շարունակում եմ այդ թեման։ Ուրեմն առաջին նախանշաններ շփման պակասը, ընդհանրապես շփման պակասը մարդկանց միջև կամ զույգերի միջև, մարդու եւ հասարակության միջև, ինչ է սա նշանակում, ինչ է նշանակում շփումը հանկարծ պակասում է, ընդհանրապես մարդ հասարակություն, մարդ ընտանիք կազմած կամ մարդ ընկերության մեջ միայն շփման ուժով է պահվում։ Իսկ ինչ է շփման ուժը? Դա փոխադարձ առաջի հերթին, ինֆորմացիա, տեղեկատվություն, մտքեր, զգացմունքներ, հույզեր հաղորդելու ձև է, որը դիմացինը ընդունում է եւ համապատասխան մշակելուց հետո մտքով, նորից ձևերով վերադարձնում է ձեզ, առաջացնելով նոր հույզեր, նոր նպատակներ, եւ այսպես դուք գտնվում եք անընդհատ հուզական խաղի մեջ, որը ձեզ բերկրանք է պատճառում։ Շփումը միշտ բերում է բերկրանքի, բայց եթե շփումը բերում է տառապանքի, ապա դա պարզապես ինքնըստինքյան վանվում է։ Խոսքը վերաբերում է շփում, որը բերում է բերկրանքի։ Ահա այդ բերկրանք բերող շփման մասին է խոսքը, որը հենց որ պակասում է, գրում է այս հոդվածագիրը։ Նշանակում է հարաբերությունները դեռ թշնամական չեն, բայց նշան են, որ արդեն ընդհանուր հարցեր չկան։ Ամեն մարդ իր խնդիրն է լուծում առանց մյուսին մասնակից դարձնելու։ Սա սկզբից որպես մեկուսացում է դիտվում, բայց հետագայում վերածվում է սառնության եւ, ինչպես նշվում է առաջի պատվիրանում, բաժանվելու ժամն է արդեն, ուրիշ ձև չկա, անօգուտ է, ասում է հրատարակիչը այս պատվիրանների, լինելիքը եղել է արդեն, բուժում չկա ոնց որ, բայց իհարկե բուժում չկայի մասին մենք չենք կանգնի, բայց կուզենանք, որ շփման գործակիցը ինչ որ ձևով բարձացվի մարդկանց մոտ, ինչպես բարձացվի շփման գործակից։ Առաջին հերթին շփումը դա մարդկային հարաբերությունների մեջ կուլտուրա է, փոխադարձ հարգանք արտահայտման ձև։ Եթե դա չկա, շփման մասին խոսք լինել չի կարող։ Եթե շփումը մարդկանց միջև վնասում է դիմացինի ինքնասիրությանը, պատվին, հասարակության մեջ դիրքին, իր հետ բերում են նվաստացում, եսի անկում, էգոյի ոչնչացում, այսպիսի շփումները ինքնըստինքյան վերջը պրոբլեմ են առաջացնում։ Ուրեմն ինչ պետք է անել, որ մարդը մարդու նկատմամբ պահի երկար շփման մեծ մակերեսներ, որի ժամանակ է, որ իրենք իրար հետ հարաբերվեն, ինքը միշտ բավականություն ստանա,
Այդ մարդուց ստան առաջինը, կարևոր չի, աղջիկը, կինը, երեխայը, մեծահասակը, բավականություն ստանա։ Բավականություն ստանալը լինում են տարբեր տեսակ, չէ՞։ Ֆիզիկական բավականություն, որը այստեղ զուգընկերոջ մասին է խոսում, ֆիզիկական բավականությունը դա ի՞նչ բավականություն է, արդեն դրան չանդրադառնանք, թե ֆիզիկական մարմինները երբեն բավականություն ստանում, ինչից են բավականություն ստանում։ Բայց դա որոշիչ չի, որովհետև ֆիզիկական բավականության ժամանակ մարդիկ իրար հետ չեն հաղորդակցվում, ուղեղները սառած են, այլ բաների մեջ են։ Բայց երբ որ այդ ամենը վերջանում է, սկսվում մարդկային հարաբերությունները, այս շփումը այդ ժամանակ շատ կարևոր է, թեկուզ տպավորությունները, փոխադարձ հարգանքը, շփման ամենածանր պահին և մեկումուսի նկատմամբ կուլտուրան, նորից շփման ամենածանր պահին։ Որտեղ ֆիզիկական շփման ժամանակ նույնպես կուլտուրա գոյություն ունի։ Հարգանք ընկերուհու հանդեպ, կի աղջիկն էլ համապատասխան տղայի հանդեպ։ Այդ հարաբերությունների ժամանակ նույնիսկ չի կարելի ծաղրել, ոտնահարել, նվաստացնել, արժեք չտալ դիմացինին, ինչ-որ ֆիզիկական ձևերին, որովհետև այդ բոլորը, գիտեք, բերվում է սեղանի վրա մեկը մյուսին գնահատելու, խոսքը ֆիզիկական շփման մասին է։ Հետևաբար, եւ տղան, եւ աղջիկը, ես մի քիչ մտերիմ եմ անցկացնում, զրույցը իհարկե մի քիչ մեծահասակների համար, իրենց ունակությունները մատուցում են մեկը մյուսին, բերում են, դնում սեղանի վրա, այսպես ասած, չմտածեք սեղանի վրա ֆիզիկականի մասով, այսպես բերում են մի տեղ սկուտեղի վրա և հրամցնում են իրենց տարիներով կամ ամիսներով պատրաստած, սպասած այս պահին իրենց բերքը, բարիքը հյուրասիրում են միմյանց։ Եվ այս հյուրասիրության պահը, որը կոչվում է ֆիզիկական շփում, պետք է անցնի ինչ-որ մակարդակով, այսինքն կարելի է վերցնել այս խմորեղելը, կարելի է ձերքերը սրբել, այո, համեցեք, նման քաղաքավարի, ես ձեզ փոխաբերական եմ ասում, առանց կոտրելու դիմացինի, ասենք, թե էսի ձև ես պատրաստել, դուրս չեկավ, կամ բայ էսի ձևի, ասենք, մարմնից այդ հատվածը, սես բան չէի տեսե, եւ այս բոլորը, երբ որ հյուրասիրության կանոնները ցանկալի մարդուն ներկայացումը, պատկերացրեք միանգամից աշխարհիկ, հյուրասիրության կանոնի մեջ նույնը նա, եւ ֆիզիկական շփման ժամանակ, եւ երբ որ թեյ ես հրավիրում մեկին տունը եւ նրան պատվում ես թեյով, հանկարծ սկսի թեյ փնովել, թե սին թեյը որտեղից, այս թեյը մենք չենք խմում, թափեցինք, գնաց այն օրը, աղջիկ սեր բերե, էժան թեյեր, սենց խոսակցությունը, դուրները չի գալիս, չէ, իհարկե չի գալիս, որտեվ խախտված է հյուրասիրման կուլտուրան, նույն ձևի ֆիզիկական շփման ժամանակ կուլտուրա գոյություն ունի։ Այդ կուլտուրայի խախտման ամենա ցայտուն ձևը, երբ հաշվի չի առնվում դիմացինի ցանկությունները եւ այլն, բռնաբարությունն է, դրա համար պատժելի է օրենքով, որովհետև խախտված է ֆիզիկական շփման կուլտուրան։ Ուրեմն բռնաբարությունը դա է նշանակում, դիմացինի հետ ոչ մի հաշվի չես առնում, ինչ է օվճիկ ու էշդ ես քշում, այդ ժամանակ օրենքը ասում ես բռնաբարություն է, բայց երբ որ գալիս ես ֆիզիկական շփման ես բացատրության վրա, ասում ես, ախր սա հարաբերությունները, որը մատուցվում է մեկը մյուսին կանոնների մեջ, եւ այդ կանոնները մեկը բավականություն պիտի պատճառեն, այնպես ինչպես հյուրասիրության ժամանակ, երբ որ հանկարծ դու գնաք մեկի տունը հյուրեք, թեյը ոնց որ ասեցի բեր, հետո մի հատ է խմորեղեն, խմորեղեն ասեց, ես ի՞նչ խմորեղեն, հինա ոնց որ, ու ապսեն խփես այդ տանտիրոջ գլխին, պարզ չի որ դատավարություն կսկսվի, եւ ի՞նչը կլի պատճառը, հյուրասիրության կանոնների խախտում։ Այդպես էլ ֆիզիկական շփման մեջ
կուլտուրա գոյություն ունի։ Այդ կուլտուրան պիտի պահվի, ինչպես հարևանների մեջ հյուրասիրության կուլտուրան։ Եթե մի անգամ արհամարեցի թեյդ, դու էլի մածունը, հետո իմ սոխը, մեր հարաբերությունները շփումը կպակասի։ Մեր հարևանությունը կամաց-կամաց կվերածվի թշնամության, որովհետև մենք անդաստիրակություն արեցինք։ Ֆիզիկական շփման ժամանակ առաջի պայմանն է, այստեղ չի նշված պատվիրանների մեջ, որ երիտասարդների, ամուսինների, որոնք ամուսնացել են, որոնք սիրում են իրար, առաջի պայմանը հետագայում, որպիսի հիմքեր ամուր կսվեն, փոխադարձ հարգանքնա և կուլտուրան։ Եթե նայեք, դուք շատերը տացինք վերև, որ նայեք, Միացյալ Նահանգներում նման հարաբերությունների ժամանակ հանկարծ զույգերը, որ հանդիպում են իրար ֆիզիկական շփման ժամանակ, մտածում ես ի՞նչ բան է քաղաքակրթությունը։ Ասենք, մեկ տղան մեկ էլ գովումը, այդ չնայած տղան ազատ սիրո կողմնակից է, այն ինչ որ քարոզվում է Հայաստանում, դա այդ աղջիկը իր առաջի աղջիկը չի, տասնյակներով փոխել է, և նույնը աղջկա համար այդ տղան, ես ամերիկյան միջավայրն եմ ասում, որից մենք զգուշանում ենք, և ես դա եմ ձեզ բացատրում, բայց հանկարծ դրանց հարաբերություններում, ասենք տղան, որ տասնյակներով աղջկեք հետ հանդիպած տղան, հանդիպում է տասնյակներով կամ հարյուրակներով աղջկա հետ, և իրանք պիտի ֆիզիկական շփման մեջ լինեն։ Տղան այնպես քաղաքավարի է գովում աղջկա բարեմաստությունները, որ ծիծաղդ գկա, եթե նայես, քեզ կթվա ձեռը առնում։ Այսպիսի բարեմաստություններ չկան այդ աղջկա վրա, բայց հանկարծ նա գովերքումը, հասկանում եք, կրծքերը, ուսը, գլխի միես մասը, աչքերը, գովերքումը բառից բուն իմաստով, որովհետև պահպանում է հարաբերության կուլտուրան, որ օի սենց բան ինքը չէր տեսել, բայց սուտ ասում, չէ, տեսել է, դրանից է լավ էլ ասը, բայց ինչու է պահպանում հանկարծ այդ կուլտուրան, ինչու ամերիկացիները քու փտած թեյդ կխմեն հանկարծ քու տանդ մեջ, և երբեք չեն ասի, որ էսի փտած թեյա, կասեն, օի, էս ինչ լավ թեյա, որտեից եք ճարել, մենք առաջի անգամ ենք, չեն ասի փտած թեյ խմում, նման թեյ խմում, այս կուլտուրան, երբ որ բացակայում է մեր մեջ, ասենք մեր հայերի մեջ ենք ասում, երբ որ դու տեսնում ես մի բան վատն է, դիմացինից սիրտ անմիջապես կոտրում ես և ասում ես, այ պահնա վրեժս լուծելու, փաստ ունեմ ձեռքս, վրեժում ես, չէ, դու հավաքվել ես վրեժ, և ես մարդկանց հարաբերություններիմ խոսքը մեր մասինը, շպումների ժամանակ հանկարծ աղվում է, վրեժը աղվում, սկզբից մի քանի պտղունց, հետո սկսում է կուտակվել թույնի նման, այդ վրեժը առաջանում է միայն կուլտուրայի պակասից փոխադարձաբար, ես քեզ վիրավորեցի, նվաստացրի, ձեռը ճար չկա, կինս ես, սիրածս ես, զուգ ընկերս ես, որ ես, ձեռը ճար չկա, ազնից կախված ես, մտքիդ մեջ, մի հատ պահեստի մեջ պահում ես, լավ, եթե իմ հնարավորությունները այնպիսին լինեն հետագայում, այդպես չես խոսում իհարկե, այդ բոլորը ուղեղդ ավտոմատ դասավորումը, վրեժի և ատոլության առաջի մոլեկուլները ինքնության հարվածի դեպքում, գնում այնտեղ, ասենք տղամարդը վիրավորում է կնոջ կամ տղան աղջկա ազգու տակը, մի քանի պատճառներից ելնելով, օրինակի համար, ամուսնացել ես կնոջ հետ, աղջկա հետ, նոմկատում ես տարօրինակ հատկություններ աղջկա մոտ, որը քո մոր քրոջ մոտ չկա քո ընտանիքում, ի՞նչն է ասենք, ամանները չի լվում ճաշը ուտելուց հետո,
Ասմա թող միատ լավ հավաքվի, մի անգամից լվանք, համ ջրի էկոնոմիա կլի, համ աշխատա ուժի, համ էլ աղմուկի, ես տեսակի կրթություն աստաց է, և նրա լվացարանի մեջ միշտ կեղտոտ ամաններ են։ Հիմա ինքը իրա ճիշտ ունի, որ ինքը տեսել է իրա մոր ընտանիքում, դու քո ճիշտը ունես, և այստեղ առաջանալու է արդեն, նորա չէ կինդ, դու մի հատ պիտի ասես, թե ամանները մի թող լվացարանի տակ, հենց կերանք պրծանք, ես էլ կօգնեմ քեզ, չնայած չես օգնեմ մորդ, բայց առաջարկում ես, որ հանգար չվիրավորվի, բան, ինքը ասում է, լավ, դժկամությամբ կատարում ես քո հրահանգդ կամ խնդրանքդ, ես փոքր ինքնությանը վնասած հարվածդ չի մոռացվում, որտեվ պետք էր ինչ-որ մի ձև ընտրել, բայց նկատողություն չանել, պետք էր մարդուն, ինչպես խելքը, զգացմունքը զարգացնում ես, հասկացնել, որ իր մոտ առաջանա ցանկություն, խոսքը վերաբերում է նաև ֆիզիկական շփման ժամանակ, եթե հանկարծ ընկերուհուդ մոտ ցանկություն չի առաջանում, հետևաբար մոտեցումը կուլտուրան սխալը, եթե կնոջդ մոտ ամանները լվալու ցանկություն չի առաջանում ուտելուց հետո և թողումա իրի գունը անցնումա, առավոտը գնում եք, արցեր եք, ինքը լվա, էլ, կլվա, բայց այդպես չի օպերատիվ, չի առաջացել ցանկությունը, այս ցանկությունը ինչ-որ ձևով բնական պետքա գեներացնել, պատկերացնում ես, ես տեսեք դնում եմ այդ հարաբերությունները և ֆիզիկական շփման, հլովը ֆիզիկական շփման մասին է խոսքը, ֆիզիկական շփման ժամանակ կնոջ կամ տղամարդու ցանկությունները կուլտուրայով պետքա առաջացնել, ոչ թե հանկարծ, հոգեբանության մեջ ասում, այդ ժամանակ տեղի կունենան ստրեսներ, և բժշկի օգնություն պտետաս, սեքսապաթոլոգի մոտ խպնվել արդեն ներվային համակարգդ, մեկ էլ չի ստացու ոչինչ, ինչ եղավ, խոսքը ասել մի հատ խոսքը ասել, ինչ որ մեկը մյուսին, դրա համար այդ պահին, ես որ ասում եմ ամերիկյան կուլտուրան, աղջիկը տենում ես, տախտակից ա սարկած, վրեն հարակյատ չկա, եղավ, որ կցածը լի փողոցում չես վերցնի, բայց մարմնա վաճառը ինչ-որ ժամանակի համար, ու հանկարծ տղան դրան սարկումա Կլեոպատրա, և այդ հարաբերությունների ժամանակ, այդ քաղաքակրթությունը, նորից եմ ասում, չեմ ես ազատ սիրո այդ շուկաները բանանում, բայց մարդ-մարդ հարաբերության ժամանակ, հանկարծ տեսեք ոնց է վարվում այս պրոցեսը, հանկարծ չեք տեսնա ծաղը, անձի նվաստացում, թե ես ինչ է, սս բաներ չեք տեսնի դա այդ հարաբերություններում, ինչպես ասում եմ ամերիկացին քու փտած թե հետ կխմի, չի ասի էսի, կասի օ ես ինչ հետաքրքիր թե է, որ խանութից եք առը, բայց երեսի չի վիրավորի, դու էլ կամաց անհարմար կզգաս, երբ որ խմես ինքդ, կասես ես ինչ եղավ, նոր կհասկանաս ինչի ասեց, ուրեմն ինքը քեզ չվիրավորեց, բայց հասկացրեց, նույնը, հիմա ամանները հարցը, առաջինը, որ շփման մեջ պետք է մտնես կնոջդ կողմի հետ, ասենք այդ հարցնը, ինչ պիտի անի տղամարդ, մի քանի ձևեր կան, հո, եսի մեր տունն է, մեր օրենքներն են անցնում, մորը օրենքները մոռացի, մի հատը գմ սեղանի, եղավ, հետևանքը, աղջիկը կցում բռնում է, ճիշտ ժամանակն է թողի այդ տնից այդ ասենց վայրենություն չի տեսը, բայց ոնց է դա, չի լի արդեն, մի գուցե հղի է, մի գուցե մոր կոմը չեն ընդունի, պրոբլեմներ կան, ինքը ազատ չի, որ որոշում կայացնի այդ կոպիտության համար, մի անգամից ինք, ասմա հա, մտնում է մի հատ ուրիշ մոդի մեջ, բայց մի անկյունում աղում է վրեժն ու թույնը, էդի չի օգտագործի, հետո ինչ-որ ժամանակ դրա պաշարները կսկսեն ավելանալ,
բայց առաջինը արդեն մի պտղունց աղաց, փակեց դարակի մեջ, անում է այդ գործերդ, քու, դու արդեն իրա անդաստիրակություն ամանների նկատմամբ, որ բռնեցիր քու գերիշխանությունը, տես ուզում, հաստատես ստրուկի վրա, որը մոր կոմից չի կրթվել պարզապես ամանները ուտելուց լվալուց, տեղը դնելուց հետո, էսի չի կրթվել, բաց թողում ակատարվել, ինչու խորանում ես, որովհետև մայրը սովետական ընտանիքում էր, աշխատում էր գործարանում, հայրն էլ աշխատում էր կոմբինատում, երեխաները դպրոց էին գնում, գալիս էին, մայրը ճաշը գիշերը փածեր ելնում, ուտում էին, ամանները դնում էր ընդ, մայրը ասել էր հանկարծ չլվակ, մայրը էլի կոտրում եք բան եք անում, ես կգամ կլվամ, եւ այսպես էս պրոբլեմն առաջանում արդեն լվալու, որը գալիս է կենցաղից, միջավայրից, ժամանակի սպաղ, բայց ինքը հետքեր է թողնում, հաջորդ սերունդը աղջիկը արդեն տեսել է, որ այտենս պետք է լինի, էս տղան մեկ ուրիշ ընտանիքում առաջացել, որտեղ կարգու կանոն կա, միասին հաց են ուտում բոլորը, հայրը մինչև չնստի, մինչև բոլորը իրար չնայեն, մի հատ չշփվեն իրար հետ, ցծիծաղեն, կատակ չանեն, մայրը ջերմորեն չլցնի, էս տեսակի ընտանիքա, որից հետո երբ որ ուտում են, ամանները միանգամից լվացվում է կոլեկտիվ ու դնվում է իր տեղերը, ուրեմն կոնֆլիկտ տեսեք որտեղից առաջացավ, եկավ էս զույգերը, զույգ ընկեր են, թե մարդուկին են, նոր ընտանիք, պիտի այդ խնդիրը կարողանան լուծել, կախված է սրանց զարգացման աստիճանից արդեն, ուրեմն ինչքան կինոներ պիտի տեսած լինեն սրանք, որ մի կինոյի մեջ հանկարծ բռնեն նման դեպքի դեպքը, ինչպես է հարթվում, ուրիշ ձևի չեն կարող տեսնել, եւ եթե այդ կինոն տեսել են, որտեղ տղան բարձր շփման գործակից ունի, արտասահմանյան ձևով անկողնու մեջ կնոջը սուրճ մատուցում, այն կնոջը, որը ապսենները չի լվացը, այսինքն սկսում է այդ կնոջ մոտ հրումների միջոցով գեներացնել ինչու հարցը, այնպիսի բաներ պետք է անես դրան, որ ինքը իր մոր տանը չի տեսը, որպիսի ինքը հասկանա, սա ուրիշ միջավայրը, սա Եվրոպայա, իր մոր տանը Ասիա էր, ոչինչ, ամանների հարցից սկսած շփում ենք մենք քննարկում, չէ, կամ ամուսինը, որ կյանքում տղան աման չի լվացե, տեսնելով այդ ամանները, հանկարծ սկսում է ինքը լվանալ, ու հետևում է ինքնաբերեբար կնոջ ռեակցիային, պարզավոր կինը պիտի անհարմար զգա, կամ մայրը հայտնվում, ասում է, ինչ ես անում, դու աման լվացող ես, որ թող ես կլվամ, ասում է, չէ, մամա, ես պիտի լվամ, ուխտ եմ արել, կատակով, շնորհքով, ամեն ինչով, բայց կնոջն են հարցը, սովորաբար դες մի հատ անեկդոտ կա, եթե նման հարցը լսում է տղան ու մայրը իրար հետ ավլելու, որ իրան կարգի հրավիրեն կամ լվալու վերաբերյալ, վերակենում, ասում է, ինչի է կռվում, մի օր դու կլվաս, մի օր էլ դու կլվաս, էլի գնում պարկում է, այսինքն ինքը կազմակերպեց աշխատանքը, բայց դա կոպիտ է, բոլոր դեպքերում պետք է մոտեցում ցուցաբերել, մոտեցում ցուցաբերել եւ փորձել կրթել, կործրածը հետ բերել, անպայման տեղի կունենա, որովհետև վերջ-վերջո մարդու հետ գործ ունեք, մարդը ունակ է սովորելու, լավը ընկալելու, եթե չի տեսել ցույց տաս, միանգամից վերցնում է, չի տեսել մարդը ինչ պիտի անես, կամ թեկուզ մի ամբողջ շաբաթ կամ մի ամիս թո տղան լվա, մորն էլ չթողնի, հետաքրքիր պրոցես է, չէ՞, մեկ էլ ինքը գդառնա, գիտես ինչ, ամանը լվացող մի կնոջ, որը կուլտուրա չունի, բայց ինքը ունի, բայց իր կուլտուրան կնոջ վրա ազդելու է, կինը փորձելու է կոմպենսացիայի գնալ, լվացքն է անելու,
ժամանակին։ Հետո կամաց տեղերը փոխվելու են, հետո ստացվելու այն, ինչ որ ասում ենք, մեր հայկական ընտանիքները տան մեջ չեն օգնում։ Որտեվ ամեն մարդ իր սկզբունքը համարում է ճշտ եւ չի գնում զոդվելու կամ մխրճվելու մյուսի հետ շփման միջոցով հայտնաբերի իր ամոտ ինչա պակաս։ Ամանները լվալու ցանկությունը ահավոր պակաս է։ Ամեն ինչ լավ է, այս պակասը ահավոր, բայց դրա համար կարելի է արդյոք շփումը դադարացնել, վիրավորել ինքնությունը ու հասնել շփման մեկ այլ տեսակի, որը կկոչվի արդեն ապագայի մասին խոսակցությունների պակաս։ Տեսեք, երկրորդ պատվիրանը գալիս է այսպես. ապագայի մասին նախկինում դուք շարունակ խոսում էիք, թե քանի երեխա եք ուզում ունենալ կամ որտեղ եք անցկացնելու հաջորդ արցակուրդը, չնայած հաջորդ արցակուրդը անցկացնելու ապագան այդքան ռեալ չի, որովհետև այդպիսի բան չկա, իսկ ինչ երեխաներ եք ուզում ունենալ, դա հենց առաջի պայմաններից մեկն է, երբ որ տղան ու աղջիկը արդեն հասկանում են, որ խոսքը վերաբերում առաջին հանդիպմանը եւ սիրահարմանը, հետո 10 անգամ որ մեկի հետ էս հանդիպում, հետո 30 անգամ էլ մյուսներ հետ հանդիպում, նման հարցեր չեն քննարկում։ Իզուրտեղ էս պատվիրաններ անգամ զուգ ընկերների վրա չտարածեք, որ եթե առաջ ուզում էիք ունենալ երեխան, թե քանի երեխա կամ որտեղ եք անցկացնելու հաջորդ արցակուրդը, էսի սիրած զույգերի մասին է, ոչ թե զուգ ընկերների մասին։ Դրանք տարբեր են, Հայաստանում սիրած զույգերը խիստ տարբերվում են զուգ ընկերներից, որտեղ զուգ ընկեր նշանակում է ժամանակավոր ընկեր ընկերուի, սիրահարները դրանք իրար հետ 18-19 տարեկանում հանկարծ սիրահարվեցին, ձեռ-ձեռի բռնեցին, ամբողջ աշխարհը կիմանա սասրանն ասանան պատկանում, եւ սրանք տարիների մեջ զուգ ընկեր չեն, սրանք սիրահարներ են։ Մենք հայկական լավ տերմին ունենք՝ սիրահար։ Զուգ ընկերը արդեն հայերեն մանեկող են ասում դրան։ Մանեկող տղա է, այսինքն առաջ տղեկի մասին էին ասում, այս տղեն մանեկող տղա է, այսինքն ոչ մեկ հետ չի զուգավորվի որպես սիրած, այլ մի օր սա հետ մանգը կա, մի շաբաթ նրա հետ մանգը կա, հետո էսի մինչև կապիտալիստական հարաբերությունները կար սովետական շրջան, մանեկող տղա է մեր տղան, հետո կամաց հայտնվեց աղջիկն էլ մանեկող, մանեկող աղջիկը հանկարծ պատիվ չբանարես, եթե տղան ինչ որ ներելի է, բայց աղջկա հետ կապած խնդիրներ կան, մանեկող աղջկանով կառնի, ոչ ոք չի առնի արդեն, մանա եկեր բոլմը։ Այս բառերը լիբերալ բուրժուազիայի դարաշրջանում 20 տարի անց առաջ մտավ Հայաստան, մցրին, մանեկողը դարձավ ազատամիտ աղջիկ, որը որ փնտրումա չի գտնում, բայց ինքը ազատ է, տղան էլ դարավ ազատամիտ, եւ այս ազատամիտների անունը շատ գեղեցիկ դրեցին զուգ ընկերներ, ապրում են ֆիզիկական շփման կյանքում ազատ ու համարձակ, ինչպես ամուսիններ, հասկացա, սովորում են, չեն սովորում, աշխատում են, չեն աշխատում, այդ այդքան կարևոր չի, կաֆե են գնում, եւ ընդհանրապես ոչ մի բանով չեն զբաղվում, ոչ պոլիտիկայով են զբաղվում, ոչ գործերի ստեղծագործականը, պարզապես վայելում են Հայաստանի Երևանի կենտրոնը, այսպես որ շինված է, քարերով սարկված է, այն մյուս տեղերում էս չկա, գյուղերում այդպես ազատամիտություն կա, կոֆե խմեն, հակրվել, քրքրված ջինսեր, պատառոտված քարերին կսած մի քանի գույնի շորեր, նայես ասես էս մուրաց կանը ով է, բայց վրան պարֆյումը ուրիշ է եւ մազերը ուրիշ է, ավտոներ քառակուսի ջիպա, էսի արդեն ուրիշ կենթանի է, սա մանեկող տեսակն է, եւ ի՞նչ է ման գալիս էս աղջիկը, սկզբից ման է գալիս ֆիզիկական շփվածության վարպետությունը, սրա նրա հետ տղաների հետ փորձելով, հետո դառնում է պրոֆեսիոնալ ու ման է գալիս այն տղամարդուն, որը կայացել է արդեն,
Որին դաս կտա ինքը ֆիզիկական շփման դասընթացներով, որը փորը մի քիչ ուռած է, եղավ, խոսքը անհասկանալի, շարժումները ծանրակշիր, բայց դա կարևոր չի, անձեռնամխելիություն ունի եւ շատ փող։ Այս հարաբերություններում մենք կարող ենք հանկարծ նրանց ասենք, որ դուք հանկարծ կբաժանվեք, որովհետեւ չեք խոսում, քանի երեխա պիտի ունենաք։ Հիհի, ի՞նչ երեխայի մասին է խոսում։ Ամբողջ շփման խոսակցությունը հետևյալն է. Ազիզ աղջիկը ասում է տղամարդուն, որին սիրում է, այսպես պետք է ասեք, ուրիշ բան չկա, սապաշկիներ կան, $1000, ասում է արդուրդ գալիս է, այ քեզի սեր, այ քեզի ապագայի մասին խոսակցությունների պակաս չկա, չես, էս ար, չետանք էս իշ տեղը մի քիչ սենց սկենք մկենք, էտանք էլ իշ տեղը չալաղաջ ուտենք, հետո ուրիշ ոչ մի բան, վայելում ենք, քեֆ ենք անում, եւ ես չի բերի իհարկե խոսակցությունների պակաս եւ շփումների դադարեցում, որովհետեւ ամբողջ հասարակությունը էս սրակարի այն մյուս կողմում է, որը ասում է էս աղջիկը բախտը բերել է, էս աղջիկը բախտը բերել է, նույն դիսկը սկսվում է երգել, արդյունքում հասարակությունը ծռվում է, ծռվելը գիտեք ոնց է, սկզբից մի հատ հալվում է, ջերմամշակման է ենթարկում, հետո արագ է տաք վիճակում մտցվում է ջրի մեջ, որը կոչվում է թրձում, կալիտ արվում, ու ստացվում են կրիստալներ, մարդիկ, աղջիկներ և տղաներ, որոնց բարձր ջերմաշճանից միանգամից սառի մեջ են իջացրել, մանրակրկիտ, մանրահատիկ տեսակ առաջանում, խոսքս Հայաստանի մասին է, ինչ ցանկություններ ունես, հարցին պատասխան չկա, ինչ ես ուզում դառնալ, պատասխան չկա, ասում ես, բայց դու ինչ, ոչ մի բան չես ուզում դառնալ, աղջիկը ասում է, իհարկե ուզում եմ ամուսնանալ, ում ես նախընտրում, դե հարուստ, կայացած, թող տարիքով էլ մեծ են, ահա աղջկա ամբողջ նպատակը և ապագայի մասին խոսակցությունները, որ մի աղջիկը Հայաստանում հանկարծ իր վրա կվերցնի մի հատ տղայի բերը, որ դրա լվացքը լվա, նասկիները, դյոսիմ հորմոր շորերը հերմեր ունի, հիվանդ են կամ ծեր են, օհո, տեսեք ինչա դուրս եկել, ինչա թռել Հայաստանից, բայց դրանք վատ էին թե լավ էին, չգիտեմ, ինքներդ կորոշեք, գալիս էր սոցիալական, պետության սոցիալական հնարավորություններից, եթե Ամերիկայում մեծահասակները իրենց զավակների համար բեռ չեն հանդիսանում, պետությունը վերցնում է ու պահում է, եւ ոնց փողերա ծախսում նրանց վրա, որ այս երեխաները նայում են, սարսափում են, ասում են, մեր հերթը որ հասնի, մենք հանկարծ կհասնենք այդ վիճակին, որ գան, տանեն, բժշկի տանեն, տանեն լողացնեն, դու չգիտես, ասեն ինչ ուզում ես կեր, ես ռանք էժանա, եսի քեզ համար, սենց բաներ անելու համար պետություն պետք ունենաս, չէ՞, որպեսզի այդ մեծահասակները ընտանիքների վրա ծակող վեկտորներ չլեն, եթե հանկարծ այդ տեղի ունեցավ, այդ ընտանիքները, որոնք ազիվ բյուջեի վրա են նստած, գնդակի նման կթրցնեն այս մեծերին, դրա համար կլսես Հայաստանում ծնողին տարելա ծերանոց ա գցել, վայ ծերանոց, վայ ծերանոց, բարեգործներ, հասեք էս ծերերը մնացի նստել, ասում ես, ես ինչի նպատակի պակասա, շպման պակասա, աղքատ երկիրը ահավոր Հայաստան, բայց միևնույն ժամանակ հպարտ, աղքատ հպարտ, իրարից հակասող են դրանք, զորաբար աղքատը հպարտ չի կարող լինի, նայել եմ ֆիլմեր Երևանում,
Կանգնած է մարդը աղբարկղի մոտ մեծ, հպարտորեն է քչփորում աղբը, ոչ ամաչում է, ոչ էլ անհարմար ազգում։ Ուրեմն ինչ որ նոր հատկանիշ է իր հպարտությունը, հայկական հպարտությունը չի կորցրել, բայց բերի տակ ճկռում է, բայց հպարտ է, նորից հպարտ է, շատ լավ հատկություն է, որ չի կորցրել հպարտությունը։ Եթե չի կորցրել հպարտությունը, ուրեմն վիրավորվելու ընդունակություն ունի։ Եթե սա էլ կա, ուրեմն մարդ կդառնա, վայ այն մարդուն, որը չվիրավորվելու հատկություն չունի։ Ինչ ասում ես, ասում ես սենց անել, անթքում ես երեսին, ասում անձրևա գալ, հա դու ասա, դու պատկերացրա ինչ ցավ է, երբ որ մարդը կորցնում է վիրավորվելու հատկությունը, որտեղ վիրավորանքը ներքին ռեսուրսները կանոնի է ենթարկում, հաշվարկի է ենթարկում, վիրավորվելուց դու կարող ես այնքան լավ ծրագրեր հետագայում առաջացնես, որովհետև վիրավորված ես ինչ որ մեկից։ Եվ բայց դու կարող ես նաև վիրավորվելուց շատ վատ բաներ անել, հայի մոտ չկա, վիրավորվելուց ինքը վերակառուցվում է, նպատակը հանդիսանում։ Դրա համար մենք ունենք լավ բաներ, ասում ենք վատ հարևանը ապրանքի տեր է դարձնում քեզ։ Էսի նշանակում է, որ եթե վատ է հարևանը, դեթում ես ասում ես մի գլուխ սող դուր ճաշ ենք եպում, ասում է չունը, գալիս ես մրդ մրդում ես, բան էսի մարդ չի, սվորդից եկավ ես փորձանքը մեր գլխին, էն առաջի հարևանը լավ չեր, էդ պերաս մեր մի գլուխ սող դուր երկու հատ էր տալիս, սրան էդ մեզ ասում ես մի բուր այլուր դուր, ծուգ ենք ժարի տանում էլի, մի պորոյ, մա չեմ հետա խանութից մի տոբրակ առնեմ, ասմա չունեմ, ալուր չենք ուտանում, էլի գալիս ես մրմրթում ես, ասմ ես հլը դրան այ, ոչ չուներ են որը խմորեղեն է իր տխում, հլը սրան միտքը նայ, հետում ես ասմ ես մուրջը տուր, ասմա պայտին բդի խպեք թե երկաթին, ասմ ես երկաթին, ասմա չունենք, ես անեկդոտները գիտեք, չէ, բայց վերջը վերջում մի հատ գալիս է եզրակացություն։ Այդ հարևանը, այս հարևանին մարդ է սարկում, տնից դուրս է գալի տղան, ասում է խանութից կբերես, հաշվում արդեն, մի կիլո սող կբերես, մի պակետ ալյուր, շաքար էլ բեր, որտեղ այն դիմացի հարևանը գնացել անդի շաքար տվողը, և ի՞նչ է դուրս գալիս, ես մարդը, ես հարևանը, որ վատ հարևաններով է շրջապատված, մարդ է դառնում, հիմա իրա դուրը, որ մեկը ծեծեն, ասեն մի հատ սող դուր, ինքը կհանի կդարդեն, որովհետև ինքը դաստիարակվել, կրթվել է, և ես ձևով, ուրիշ ձև չկա, անընդհատ պիտի մի թեթև սեղմես, շատ թեթև, շատ թեթև, ու բաց թողես հետո, ինքը կամաց կամաց կգա։ Եթե կինը տամանները լվում է և միաժամանակ տելևիզորը նայում, որ իրան շատ հետաքրքիր է, ճանապարհը հետևյալն է, նայում ես նայի, չես նայում, լվում ես լվա, չես լվում, մլում ես մլա, սենց բաներ ես ասում, հեղա իտել մարդ է, չէ, հետաքրքիր է, ինչ որ մի բանը, գիտը հանրամատչելի հաղորդում է Տիբեթի մասին, գլուխը աշխատում է, հետաքրքրված է, բայց ամանները պտի լվա։ Ինչքան գեղեցիկ կուլտուրա կլի, եթե հանկարծ տղամարդ ասի, դա ինչի մասին է, ասի Տիբեթի մասին է, սկզբից նայեցիր ինչ, հա շատ հետաքրքիր է, դե որ սկզբից նայել ես, գնա նստի, ես կլվամ, դու նայի, հետո ինձ կպատմես ծերի սեր, համ էլ ես դիս կնայեմ, տենամ ինչ է, ենել կավելացնես, որ այ քեզ շփում, հենց այս շփումը, որ քեզ ապագայի մասի խոսակցությունների պակասը և շփման պակասը մեզ բերեց, հասցրեց այնտեղ, որ մենք հանկարծ ասում ենք,
Այքս բան, կուլտուրա, կուլտուրա, կրթություն, կրթություն, մայրիկները չեն կրթվել, տատիկները չեն կրթվել, պապիկները չեն կրթվել, ձեզ ինչ վիճակա, և ընդհանուր քաղաքակրթությունից, որը չեն հավանում էլի, որը չի դաղում, չի վնասում, չի ճանգրում, չունի այդ հատկությունները, մարդիկ ժամանակին ես բոլորը տեսել են, և կրթվել են, փողոցով գնում ես Ամերիկայում, դիմացիցդ գալիս է մի հատ մարդ, բերանը բացած, կարծես թե քերու տղուն է տեսել, ընենց է գալի քեզ դիմացդ, այն ինչ էդի հասարակ կուլտուրա է, անցորդը անցորդին պարտավոր է ժպտալ, որպեսզի այն մի անցորդի վրա դրական էմոցիա առաջանա երկուսն էլ, ժպտում, մի հատ էլ հայ կասես, բարև, ոչ տատը տա, ոչ ես իմ ովա, բայց իրարից հեռանալուց իրար նկատեցինք որպես մարդ, ես կուլտուրան, տեսանք իրար որպես մարդ, ես մարդ էի, դու էլ էիր մարդ, դու շուն չէիր, նույնիսկ շների վրա երբ որ հանդիպում են մարդ շուն Ամերիկայում, առանց շան մարդը պարտավորվում է քաղաքավարությունից դրդվելով, այդ շանը մի երկու հատ լավ խոսք ասել, որի փոքից բռնելա տերը, հանելա փողոցում մանա տալի, պտի ասես, ի՞նչ գեղեցիկ շունա բան, տերը ուրախանում է, որ իրան ասեցիր, շանը գովացիր, ինքնա ուրախանում, որտեղ շանը մի շունը միշնորդ է, ի՞նչ քյութ է, ի՞նչ բան է, ո՞յ բուդուր էսյան, հա, մի երկու նախադասություն ես ու գնացիր, ի՞նչ շահեցիր, ի՞նչ կորցրեցիր, նորից մարդ մարդ շփումը, անծանոթ մարդիկ եք, մեջներդ մնաց միայն դրական զգացում, եթե հանկարծ դու դրա շանը ասես ինչ քյութ է, ինչ բան է, շանտերը ասի դե փախիստից քեզ, ինչ եղավ էսի, ուրեմն փոխադարձ, շփումների ժամանակ փոխադարձ կուլտուրա է պետք, ես քեզ ասեցի ես պետք ստանամ, որպեսզի երկուսս էլ դրական բանով հաճույք ստանանք, նույնը ֆիզիկական շփման մասին է խոսքը, նույնը փողոցում, նույնը հարևանների մեջ, մարդ-մարդ հարաբերությունների ժամանակ չի կարելի բավականություն ստանալ այդ մարդու հաշվին, այդ մարդուն ստորացնելու, ծաղրելու, եսիմ ապտակելու, կողոպտելու, խապելու, դրա հաշվին բավականություն չես կարա ստանաս, չի կարելի ստանալ, որովհետև այդ բումերանգը կպտտվի, հետևիցդ կխփի, անպայման, հետևաբար չմտնենք կրոնների մեջ, ասենք մեղքերի մի ավելացրա, ցանկի մեջ մեղք մի ավելացրա, որովհետև ես հետագայում կանցնեմ ուղեղի կառուցվածքը, համակարգիչները, ձեզ սովորացնեմ էլի, նետվորքը, համակարգչային ցանցը, տիեզերական ցանցը, մենք կամաց կամաց կմոտենանք այնպիսի ճշմարտությունների, որ այդ կյանքի մեջ ցույց կտամ, այսպես, այսպես, սա այսպես տեսակ, սա այսպես տեսակ, հիմա ես իմ բացատրությունները, որ ես տվեցի, ես էպիզոդիկ, արագ-արագ, ֆիզիկական շփում, կուլտուրա, հարևանների շփում, կուլտուրա, անծանոթ շփում, նորից կուլտուրա, բավականությունը ուզում ստանաս, բավականություն պատճառիր, ահա քեզ թորեմա առաջինը, շփման ժամանակ, ինչ շփում ուզում ալի, երբ կպակասի շփումը, առաջի ըստ առաջի պատվիրանի, շփման պակասը երբ կհայտնվի, երբ որ դու բավականություն ես ստանում, բավականություն չես պատճառում, այս բալանսը որ խախտվավ, նայել իրա կոմից, կգողանա իրա բավականությունը, քեզ բավականություն չի պատճառի, որը կդառնա շփման պակաս, եւ զույգերը, եւ ամուսինները, եւ հարևանները, եւ այլն, այս առաջի կետը, որը ես ձեզ ասեցի, եթե իրանց համար դարձնեն այսպիսի մի բան, առանց սպասելու դիմացինի բավականություն պատճառելուն, ես բավականություն պատճառեմ, նույն Ամերիկայում երկու հոգի գալիս են իրար, մեկը հայա, մեկը ամերիկացի, հայը մտածում է, եթե էսի
դեմքիս չծիծաղած, գիտի որ արդեն պետք է ծիծաղելով սենց է, ես խի պետք է ծիծաղամ որ, եվ ստե տեղի ունենում սպասողական մի հատ մարդ, դեմքը խոժոր սենց գալիս ես, այդ մարդն էլ չի նկատում, շարունակում ես խոժոր մոտենալ, չի ժպտում հլը, ինչի պետք դու առաջին ես ժպտաս, այ հենց էսի արդեն գնաց, բավականություն չեմ տա, առաջ դու պետք տաս, ամերիկացին չի նկատել, կամ մտկերի մեջ է, դու ինչի՞ ես ուզում առաջինը բավականություն տաս, իրան ասես հելո, հայ, հայ, վանք, խմդա, չէ, թող առաջ ինքը անի, տեսակ բնավորություն, որը մեր մոտ դաստիարակում է, իա, ոյ ես իրա ծառան չեմ, ոյ ես իրա ստրուկը չեմ, ոյ ես իրա հաճույք պատճառողը չեմ, էսի մեր մեջ նստած արջը, մինչև ես երաշխիք չունենա, որ դիմացինս ընդի հաճույք պետք պատճառի, ես խի պետք պատճառը, նորից գնացինք ֆիզիկական շփման դասերին, ընտանեկան դասերին, հարևանների դասերին, երբ որ սոխը գնում ես ուզելու, դու հաճույք ես պատճառում հարևանիդ, եսի չես մտածում, չէ, որ ասում ես, կես սոխ դուր, հա, եվ գիտես էտի, որպես հաճույք փորձում ես նրա վրա ծախել, զանգը տվեցիր, ոչ բարև, ոչ բան, ոչ սիրալ իր խոսք, ոչ մի բան, գրեթե կուտունը կարող ա սոխը լի, մի կեսած սոխ դուր, հա, տունը սոխ չկա, բան, էն էլ ասում ա, մի հատ տամ, ալավ մի հատ դուր, ու գնացիր, ինչ արեցիր այդ գրետային, բավականություն պատճառեցիր, քու սոխ ուզելով, եւ մտքիդ մեջ էդ ա, ես որ արքայից արքա ես ինչի դինաստիայից եմ, եթե գրետից մեր հարևան սոխ եմ ուզում, ապա պտի գնա ինքը, գլուխ կովա, մատերը վարի եկեղեցում մոմի նման, եւ ասի, ըզնից երջանիկ մարդ չկա աշխարում, որովհետեւ մեր հարևան վարդուշը ըզնից միշտ մի բան ուզում ա, էդի ինձ համար մեծ պատիվ ա, այսպիսի փիլիսոփայություն չկա աշխարում, այդ սխալ ճանապարհը, անձը այնքան բարձրացնել ֆիկցիա, աբստրակտ, որ դիմացինի վրա այսպիսի խնդիրներ առաջացնես, դրա համար են գրետը, երբ որ քեզ ասեց, չկա սոխը, հեք արդուն, ոնց ես էլ եմ խորխորունիների դինաստիայի վերջին ներկայացուցիչը, ընձի ասեն նետ, ես քեզ ցույց կտամ սերիկա, քանի տարի այդում սոխու բրինձ ես ուզում, մի անգամ քեզ կրթելու համար ասես գնա խանութից առ, պահեստը տիր, ուրիշը թողա քեզնից, ուզի բավականություն ստացի, դու ինչ ես անընդհատ տեսան, ասում ես չէ, վրեժ ես կապում հարևանիդ նկատմամբ, վրեժ ես կապում ծնողիդ նկատմամբ, կնոջդ նկատմամբ, կինդ քո նկատմամբ, որովհետև սխալդ երեսիդ են տալիս, չէ, հիմա ասում ես գրետը ոնց պիտի սրան ասել, որ սոխ չկա, որ էսի չվիրավորվեր, պտի ասեր, վերջի սոխը տվեցի վերևի հարևանին, բայց հեսա կգնամ կառնեմ, հեսա Աշոտը գա, ուղարկեմ շուկա առնի, որ երբ ուզես, ես տունը սոխ ունենամ, որ հենց դու գաս, դու չտա շուկա, գգաս մեր տնից կառնես, այս անգամ դժբախտությունը պատահ է, մենք չենք հասցրել սոխ ունենալ, որ դու գա զանգտաս, ասես թե սոխը դու։ Սանով ավարտենք, կշարունակենք։